Ասեմ, եթե 3 ժամ չես հանգստան, բայց առանձնան հանգստան ես։ Նայ, էսի ում ա, էսի ում ա, ժողովուրդ ջան, էսի ձայնս գողացել ա։ Իմ տեղը խոսում ա։ Երևի սրան ընդունեմ անձնական քարտուղար։ Այո։ Հոր Սարքեն ջան, Սարքեն։ Մի վատացեք։ Սարքու։ Քուրդուհի, վայ մեռնեմ ես քո սրտին։ Մնացել սարքու ես։ Անում որ ուկրաինացիները թռնեն ստեղից էլի։ Էսի ես եմ ասել, էլի։ Իբր նենց ենք անում, որ ուկրաինացիները թռնեն ստեղից։ Ժամը համար ոչ այս մի, ասեմ, եթե 3 ժամ չես հանգստան, բայց առանձնան հանգստան ես։ Շարիկը կասա, մի հատ մի բան ասա, մի բան կանենք, կկանգնի։ 3 ժամ չկանգնի, կվճարես մի 100,000 տանջելու համար։ Պոպոկ մեղրկեր։ Ասա լավն ա, չէ՞։ Всё, պայմանավորում ենք։ Միայն իրար դրական։ Սարքեն ջան, սարքում եմ սիրտս։ Դու գնահատում ես միշտ այն, ինչ որ կորցնում ես։ Քանի ունես, մտածում ես, դել կա։ Ես այնքան տղամարդիկ եմ տեսել, որ, ասենք, մուրճով, լոմով, չգիտեմ, փայտով, գերանով, ինչ որ ասես, իրանց գլխին խփում են, որ իրանց կանանց թողել են։ Հիմա էլ չեն կարող հետ բերեն, որովհետև չեն գնահատել այն ժամանակ։ Այո։ Կորցնում է, հիմա չունի, Արդեն գնահատում է, այո։ Տարօրինակ անձնավորություն գալի, ասում է, ես քեզ կնիկ կլեմ, դե թե ոչ մեկ կնիկ չի լինում իրան։ Ասում է, ինչ ա ձերս բաց թողել։ Ես, երբ որ կորցնում ես, սկսում ես գնահատել։ Այո, այո։ Նույնը երեխաներն ա, սիրելիս։ Քանի մաման պապան կան, չեն գնահատում։ Հենց մահանում են, նոր հասկանում են ինչ կորցրեցին, բայց արդեն ուշ է։ Նոր հասկանում են, ասում են, «Այ մարդ, ոնց մի քիչ երկար ժամանակ չէի անցկացնում իրանց հետ։ Ախր ինչի չէի նստում կողքը, այդքան սպասում էր, աչքերից զգում էր, հետս խոսակցություն ա ուզում, ինչի չէի նստում այդ երկու բառ խոսայի»։ Այ եթե հիմա մտքովդ եկավ, կզանգես մամային, պապային, երկու բառ կխոսաս։ Ով որ մեզ դիտում ա, զանգեք ձեր ծնողներին, սիրելիներս։ Ապրես, ապրես, ախպերս։ 2 ռուբլի ուղարկեք, 2 դոլար ուղարկեք, թող իրանց լավ զգան։ Սարգսյան, ախպերս էլ ուղարկել ենք, էլի։ Խոսան, լավ զգան, որ ընկերուհիների մոտ հանի, ասի, բալես ուղարկել։ Հանի ստից զանգի։ Հա։ Մալադեց։ Գնահատեք, սիրելիներս։ Գնահատեք։ Գնահատում ես։ Երազ տեսած ծովից ծովեր մեր Հայաստանը։ Դավիդը։ Լսպասեք ջան։ Նշանները հիշեցնեմ, որ աստղերը հուշում են, թե տղա ես։ Ամուսինը որոշեց կնոջը փոխել սիրուհու հետ։ Տեսեք, թե ճակատագիրը նրան ինչ Նայ։ արժան։